Ովքեր են այն մարդիկ, ովքեր ի ծնե օժտված են մեծ էներգիայով եւ էներգիայի աղբյուր են հանդիսանում, մարդիկ, ում հետ կարելի է խոսել ժամերով եւ ի ծնե հոգեբաններ են նրանք համարվում, ովքեր կարողանում են ամենասուր բանակցություններում հաղթանակը տանել դեպի իրենց կողմը։ Նրանք այդ մարդիկ են, ովքեր ծնվել են յուրաքանչյուր ամսվա 2-ին, 11-ին, 20-ին եւ 29-ին։ Մարդիկ, ովքեր օժտված են մեծ արագությամբ եւ այս դեպքում նրանց միայն արագությամբ կարող են հասնել այն մարդիկ, ովքեր ծնվել են 7-ին, 16-ին եւ 25-ին։ Երբ մենք իմանում ենք թվերի վերլուծությունը եւ այս ամենի մեկնաբանությունը, մենք կարողանում ենք մեր աշխատավայրում, մեր ընկերների հետ հաղորդակցվելիս ավելի ճիշտ կողմնորոշվել եւ ավելի արդյունավետ փոխգործակցության մեջ գտնվել նրանց հետ։ Այո, երբ մենք հասկանում ենք, որ դիմացինի աշխատունակությունն ու արագությունը այնպիսին չէ, ինչպիսին մերն է, մենք այդ ժամանակ ըմբռնումով ենք մոտենում նրա դանդաղկոտությանը։ Ահա ձեզ բանալին, թե ինչպես ենք կարողանում վերլուծության ենթարկել մարդու ծննդյան օրը, ամիսը, տարեթիվը եւ ինչպիսի ցուցումներ ու բանալիներ ենք տալիս նրանց, որպեսզի կարողանան իրենց ծրագրերը դրականորեն անցնել։ Եթե դու էլ ցանկանում ես իմանալ, թե ինչպիսի ծրագրեր ունես կյանքում անցնելու, որոնք ես անցնում բացասաբար եւ ինչպես կարելի է դրանք դարձնել դրականորեն, ապա գրիր ինձ անձնական նամակ կամ զանգահարիր նշված հեռախոսահամարին։